Գյուրջան Կասկադ, հասանելի բնակարաններ 65 ամիս մարման ժամկետով։ Այս օրերին անընդհատ մտածում եմ, թե ինչ է ուզում մեր ժողովուրդը։ Ընդհանրապես պարզ Հայաստանի Հանրապետության քաղաքացին, որը գյուղում է ապրում կամ քաղաքում է ապրում, ինչ է ուզում այս կյանքից։ Միգուցե սխալվում եմ, բայց իմ տպավորությունը այն է, թե ուզում է հանգիստ կյանք, ուզում է ունենալ աշխատանք, եթե հող է մշակում, բերքի իրացման հարց չունենա, ուզում է կյանքը լինի կայուն, կանխատեսելի, հասկանալի, պետությունը կանգնած լինի իր կողքին, այլ ոչ թե իր ուսերին նստած, փեդը ձեռքին, երևի սա է ուզում։ Եթե սխալվում եմ, ինձ ուղղեք, միգուցե եւս բաներ կա, որ ուղղակի մենք լավ չենք ընկալում։ Կա այլ, ասենց բազային բանը, երևի սա է, չէ՞։ Գործարարը ուզում է, կներեք, էս, գործարարը ուզում է, որ հարկային դաշտը լինի հասկանալի, որ հարկերը չավելանան, քաղաքացին ուզում է, որ գույքահարկը այնպիսինը չլինի, որ ինքը փող պետք է պարտք անի գույքահարկը տալու համար։ Իմ տպավորությամբ շատ պարզ նպատակներ ունի։ Հայ, ինչ որ մեկը ուզում էր ավելացնի իմ ասածին։ Էլ ինչ։ Ազգային նվաստեցումը չլինի, արժանապատիվ կյանք ունենա, չէ՞։ Ենթադրում եմ, որ սա այն պարզ բազային բաներն է, որի բացակայության դեպքում մարդ անընդհատ ճնշված է իրեն զգում։ Անընդհատ մարդ պետք է մտածի, թե իր երեխայի ապագան ինչպիսինն է լինելու, մնա Հայաստանում, թե արտագաղթի, միջավայրը ապրելու համար կոմֆորտային չի լինելու։ Անընդհատ ինչ որ մի բան ներսից, սենց ոնց որ մարդու մտքի մեջ որ մտնում է, ասում է քայքայել, չէ՞, այդ մարդու վերաբերմունքը իր քաղաքի, իր երկրի նկատմամբ։ Հիմա իմ մոտ հետևյալ հարցադրումն է. Ինչի պետք է Հայաստանի Հանրապետության քաղաքացին անընդհատ մտածի անվտանգության մասին։ Նայեք, ես մի քանի ընտրություններով անցել եմ նախագահ ժամանակ, բազմաթիվ հանդիպումներ ունեցել եմ, բազմաթիվ։ Իմ նախագահության ժամանակ անվտանգության հարցերից ինձ ոչ ոք չէր հարցնում։ Անկեղծ ասեմ, այդ թեման չկար, որովհետև կար անվտանգություն։ Մարդկանց մոտ կար վստահություն, որ հիմնական խնդիրը աշխատատեղն է, այլ հարցեր, այլ հարցեր, բազմաթիվ հարցեր կային, բայց անվտանգությունից ինձ հարցեր չէին տալիս։ Հիմա ում հետ հանդիպում ես, առաջի հարցը հետևյալն է. պատերազմ լինելու է, թե չի լինելու։ Երկիրը անվտանգ է, թե անվտանգ չի։ Ով տղա երեխա ունի, ասում է, այս բա ուր գնա բանա, կարող առաջի գծում, չգիտեմ ինչ կատարվի։ Հիմա հարց չի առաջանում, ինչի է այսպես։ Մարդիկ սկսում են անվտանգության մասին մտածել այն ժամանակ, երբ երկրի առաջնորդը դադարում է մտածել անվտանգության մասին։ Շատ պարզ բանաձև։ Եվ գիտեք, ես ասում եմ որպես մարդ, որ պատասխանատու է եղել երկրի համար, եւ հիմա կիսվում եմ ձեր հետ ուղղակի այս տպավորություններով։ Ինչ պետք է անենք մենք հիմա։ Ունենալ առաջնահերթություններ, թե առաջինը ինչն է կարևոր մեր առօրյայի համար, հանգիստ ապրելու համար, կանխատեսելի, կայուն կյանք ունենալու համար։ Այստեղ Բորիսը մի լավ բան ասեց, մի համեմատություն արեց, մի քիչ նոր էր, որ ասենց հարիվ առաջնորդ ուզում եք, թե չէ։ Վստահ եղեք, հարիվ առաջնորդի ստվերը, այդ հարիֆությունը երկրի վրա է ստվերում։ Իսկ եթե երկրի նկատմամբ վերաբերմունքը այդպիսինն է, չի կարող այդ երկիրը անվտանգ երկիր համարվել հարևանների կողմից ընդհանրապես աշխարհում։ Ավելի շատ ինչ որ մեկի ամբիցիաների, մեկի ցանկությունների փայ լինելու ավելի ընկալում է ստանում այդ երկիրը։ Այսօր սա այս ամենը կատարում է Հայաստանի հետ։ Եվ հիմնական խնդիրը, ես շեշտադրումը ինչպես արեցի, ինչի է մարդիկ խոսում անվտանգության մասին, որովհետև նաև իշխանությունը ամենօրյա ռեժիմով փորձում է համոզել մեր ժողովրդին, որ երկիրը անվտանգ չի։ սպառնում է պատերազմով։ Ես անցել եմ նախագահ ժամանակ երկու ընտրություններով։ Մտքովս չէր անցնում, որ ես կարող էի ասել, թե եթե ընտրվի ընդդիմությունը, ապա պատերազմ է սկսելու։ Չի եղել, մտքովս չէր անցնում։ Որովհետև այդպիսի հայտարարություններով դու քայքայում ես քո սեփական երկիրը։ Միգուցե ինչ որ մի քանի քվե ավել ստանալու համար։ Հիմա առաջնորդի խնդիրը մի քիչ ավել քվե ստանալն է, թե երկիրը կայուն պահելը, ժողովրդին հանգիստ վիճակում պահելը։ Այսօր պատերազմի թեմա հրահրողը Նիկոլ Փաշինյանն է։ Ամենօրյա ռեժիմով այս իշխանությունն է։ Եվ մի մարդ, եթե մի բան 100 անգամ ասում է, վերջում 101-րդ անգամ կարող է իսկապես դա լինի։ Եվ լինի իրենց պատճառով, իրենց մեղքով։ Որտեղ վախեցած մարդը միշտ փայ է դառնում, եթե թշնամիներ ունի, վախեցած մարդը այդ թշնամու փայ է դառնում։ Սա այն է, ինչի հետ մենք առնչվում ենք ամեն օր։ Ուրեմն պետք է ընտրենք մի քաղաքական ուժ, մի առաջնորդ, որը ձեր տեղ ինքն է մտածելու անվտանգության մասին եւ որը ընդունակ է այդ անվտանգությունը ապահովել։ Իսկ մեր ժողովուրդը մտածի իր առօրյայի մասին։ Ժողովուրդ ջան, մի համեմատություն անեմ շատ երևի պարզ։ Եթե մեկը աշխատանք է փնտրում եւ մի հայտարարությամբ գնում է մի մեծ ընկերություն ղեկավար պաշտոն ստանձնելու համար, ուր է գնում այդ մարդը եւ եթե հետը մի թղթապանակ է տանում, ինչ է լինում այդ թղթապանակի մեջ։ Երևի գնում է կադրերի բաժին, չէ՞։ Եվ թղթապանակի մեջ լինում է իր կենսագրությունը, իր դիպլոմը, կրթությունը, նախկին աշխատանքը, ինչ է արել, ինչ հաջողություններ է հասել, միգուցե մի քանի հատ երաշխավորանք, որ նախկին աշխատանքում այս, այս, այս հաջողությունները ունեցել են։ Չէ, սա է ստանդարտ, պարզ տարբերակը, երևի ձեզանից շատերը այդ ճանապարհով եւս ժամանակին անցել են։ Հիմա ինչ է ընտրությունը։ Ընտրությունը դա ուղղակի շատ պարզ լեզվով ասած, քաղաքական ուժերի առաջնորդները դիմում են պատասխանատվություն պաշտոն ստանձնելու համար։ Ում են դիմում? Այս պարագայում կադրային այդ բաժինը ժողովուրդն է։ 5 տարով լիազորություն են ուզում երկիրը առաջնորդելու համար։ Դուք եք որոշում։ Հիմա ես միանգամից փորձում եմ հասկանալ, այս իշխանությունը ինչ թղթապանակով է գալիս ժողովրդին դիմելու համար։ Ինչ է ասում։ Կրթություն չունեն։ Իրենք իրենց ասենց ինքնահռչակ տգետ են հայտարարել եւ հենց իրենց առաջնորդը բոլոր մյուսներին ուսապարկ է հայտարարել։ Հիմա ուրիշ ինչ հաջողություններ ունեն։ Տարածքային կորուստներ, հազարավոր զոհեր, վիրավորներ եւ Հայաստանի ինքնիշխան տարածքից օկուպացված մի մեծ կտոր։ Լավ, միգուցե այլ ոլորտում, միգուցե տնտեսական ոլորտում հաջողություն ունեն։ Չունեն։ Այն ինչ տեսնում եք, ինչ որ աշխուժություն եթե կա, դա 8 միլիարդ պարտքի հաշվին է։ Տարեկան 1 միլիարդ ավել պարտք են առել։ Հիմա երբ փորձում ես հասկանալ, այս մարդիկ ինչ երեսով են գալիս եւ հայտում ձեր ժողովրդի աջակցությունը, անկեղծ ասած, ես չեմ հասկանում։ Ուղղակի չեմ հասկանում։ Ճանապարհը մեկն է։ Այդ կադրերի բաժին, որ մեկը գալիս է, ինչ է, փորձում է իրեն շատ ավելի լավ ներկայացնել, քան ինքը իրականում կա, ճիշտ է։ Միշտ այդպես է լինում։ Հմուտ կադրերի բաժնի վարիչը միանգամից ջոկում է։ Սա ճիշտ է ասում, սուտ է ասում, այդ թղթերը, որ բերել ներկայացնում է, կեղծ են, կեղծ չեն։ Հիմա տվյալ դեպքում ժողովուրդը պետք է կարողանա թացը չորից տարանջատել, հասկանալ, թե տարբեր քաղաքական ուժեր ինչ ծրագրերով են գալիս, ինչ են առաջարկում։ Եվ այդ, սենց ասեմ, ժողովրդի ռենտգենով պիտի բոլորը անցնեն։ Այս իշխանությունը այդ ռենտգենը անցնելու շանս չպետք է ունենա։ Եվ իմ տպավորությամբ, իմ համոզմունքով ժողովուրդը պետք է մի քիչ սենց պարզ լեզվով այդ ամեն ինչը պարզ օրինակով բացատրեցի, բայց պետք է այդ պատասխանատվությունը ստանձնի։ Ինքը ընտրում է ղեկավար, ընտրում է քաղաքական ուժ, ինչի համար։ Իր կյանքը բարելավելու համար, թե իր ուսերին նստացնելու համար։ Եվ սա ասենց ֆունդամենտալ հարց է։ Համոզված եմ, որ պետք է ժողովուրդը ընտրությունը ճիշտ անի։ Եվ այս իշխանությունը Հայաստանի կառավարման գործում հեռանկար չպետք է ունենա, հեռանկարը պետք է զրոյացնել։ Միասին իրոք մենք կարող ենք դա անել։ Այստեղ հնչեցվեց, որ մեկ անգամ փորձել ենք, չի ստացվել, որոշակի փորձ ենք ձեռք բերել, իմ մոտ մի քիչ բան էր, իմ կենսագրության մեջ ինչից բռնել եմ, ինչ գործ բռնել եմ, միշտ ստացվել է, ամենից բարդ իրավիճակներում, ասենց չի ստացվել մեր ուզածը 21 թվականին։ Ուրեմն չենք հանգստանալու մինչև այս հարցը մինչև վերջնական կետի չհասցնի։ Հարիվ ղեկավարը չպետք է հարիվացնի երկիրը։ Եվ միասին դրան հասնելու ենք։